Ողջույն Factor TV հյուրը քաղաքագետ Գուրգեն Սիմոնյանն է վեր ձեզ։ Բարոյ Սիմոնյան, նա պաշտոնական Երևանի եւ Մոսկվայի հարաբերությունները վերջին շրջանում հերթական արճակատման փուլը ականատես եղանք, այն բանից հետո երբ Հայաստանի ընդդանցան խորհրդի քարտուղար շատ ուղիղ առանց ենթատեքստի Ռուսաստանին մեղադրում էր Արցախը հայերի ձեռքից վերցնելու, Ադրբեջանին տալու եւ հեռանալու մեջ, ասել էր առանց Ռուսաստանի թույլտվության այդ պատերազմը չէր կարող տեղի ունենալ, Գրիգորյանը նվաստացրել է իր ժողովրդին, հայտնի խոսնակուհին է ընտեղից արձագանքել, ով է այդ մարդկանց իրավունք տվել ժամանակավոր աշխատողներին, ակնհայտ դրսից ծնվողներին, այսպես վիրավորել սեփական ժողովրդին։ Ձեր կարծիքով ով է անվտանգության խորհրդի քարտուղարին տվել իրավունք նման հայտարարություն անել։ Իրականում օբյեկտիվ ճշմարտությունն է արտահայտում, այո, Ռուսաստանը միջամտեց, Ռուսաստանը Ադրբեջանի հետ հարվածեց Հայաստանի Հանրապետությանը, բայց այդտեղ հարցի մի այլ հանգամանք էլ կա։ Ենթադրենք Ռուսաստանը գնացել է այդ քայլին թշնամաբար, թշնամական մոտեցմամբ հարված է հասցրել։ Բա մենք ինչ ենք անում։ Մենք ինչ էինք անում, առավել եւս անվտանգության խորհուրդը, որ 2020 թվականին անվտանգության ռազմավարություն էր գրում, որին անընդհատ ուզեցինք միջամտենք, ոչ մի ձև հնարավոր չեղավ միջամտել այդ փաստաթղթի մշակման աշխատանքներին, ոչ մի ձև։ Ու անվտանգության խորհուրդը գիտի, որ 19 թվականից ես իրենց հետ փորձել եմ կապ հաստատեմ, փորձել եմ Նիկոլ Փաշինյանի կոչից հետո զեկույցներ էինք հրապարակում անվտանգության խորհրդում, մի քանի դատարկ գլուխներ կան, կանգնում ասում էին, որ հուզական, հուզապաթետիկ զեկույցներ են իրականության հետ աղերս չունեցող, հետո իրականությունը դա էր լինում, բա դրա պատասխանով պետք է տա։ Ես կարծում եմ, որ այս բարձր մակարդակով փող հրաձգություններին դադար ավարտել է պետք։ Սա հիշեցնում է ռուսական ոչ մեզ հարիր մշակույթը շուկայական վեճի, երկու կանաց միջև շուկայական վեճ կա, չէ՞, դա ռուսներին հատուկ է, մեզ ոչ հատուկ է։ Պետք է աշխատել, գործ անել եւ գործունեություն ծավալել։ Եթե ներկայիս Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնության հետ որևէ կապեր չի պատրաստում խզելու, նկատի ունենալով անգամ այդ տրիվիալ հանգամանքները, որը որ թե անվտանգության խորհրդի քարտուղարը տենց ուղիղ է ասում, թե Նիկոլ Փաշինյանը անուղակի է ասում Լուկաշենկոին անդրադառնալով եւ այլն եւ այլն, ապա ես կարծում եմ, որ նմանատիպ դիսկուրսը վիրավորական է իրոք հայ ժողովրդի համար, վիրավորական է, եւ դա դադարեցնել է պետք, բոլոր տեսակի մոտեցումները տեղափոխել է պետք գործնական տիրույթ։ Պետք չի տենց էժանագին ձևով հաճոյա խոսությունների փորձել արժանանալ Հայաստանի Հանրապետության քաղաքացիական հասարակության մոտ, բայց գետնի վրա գործով դուք շարունակեք մնալ նույն իրողությունների մասը եւ մատի փաթաթան դարձնեք այն հանգամանքը, որ ձեզ համար հեշտ է ասելը, դուք պատասխանատու չեք, մենք պատասխանատու ենք։ Ես այդ հիպոթեզը արդեն վաղուց ոչնչացրել եմ, բայց շարունակում են նորից էլի մատի փաթաթան դարձրած կրկնել։ Եթե դուք պատասխանատու եք գործողությունների վերջնարդյունքում եկած կատաստրոֆիկ իրողություններին, ապա դուք պատասխանատու եք նաև անգործության պատճառով եկած իրողություններին։ Հիմա ձեր չարածը, անգործությունը փաստացի ոչ պակաս ռիսկեր է պարունակում Հայաստանի Հանրապետության համար, քան կոնկրետ գործողությունները, որոնք հնարավորությունների տիրույթ կբացահայտեն Հայաստանի Հանրապետության ռեհաբիլիտացիոն քաղաքականության համար։ Շատ լավ, ես զգում եմ, որ դուք հապկից ետմեից կարուսելով դուրս գալը նկատում եք, նաև ռազմական կոնտինգենտ ռուսական հեռացնելը, այստեղ եկեք հարցս տեսեք ոնց ձևակերպը, նրանք ոնց են մեզ դիտարկում, ռուսները, օվերչուկը օրերս բացահայտեց պան Սիմոնյան, կխնդրեմ սրա լույսի ներքո ձեր տեսակետը ներկայացրեք, երբ որ ասում է ԵՏՄ-ն եւ ԵՄ-ն իրար անհամատեղելի են, արտատարածաշրջանային խաղացողների մուտքը Հայաստան կունենա հետևանքներ, հիշեցնում է, ասում է, մենք չենք կարող աշխփակել Հայաստանի վեկտորի փոփոխության փաստի վրա, թեքվում է դեպի արևմուտք եւ այն օգուտներին, որ երկիր ստանում է Ռուսաստանի հետ սերտ կապեր ունենալի շնորհիվ, պետք են գալ, որ դա այն գինն է, վճարում ենք մեր անվտանգության ռազմավարական խորության համար, այսինքն մենք Ռուսաստանի համար դիտարկում ենք ռազմավարական խորության տարածք։ Միանշանակ, առհասարակ նրա նախկին ազգության գոտիները նրանց համար ռազմավարական խորության համատեքստում էին։ Սա ոնց է, այ ձեզ ինչ եզրահանգման է բերում այս համատեքստը։ Նրանք
հեգնած ունեն մեր ազգային շահերը, որտեվ պետք է սկսենք այն հանգամանքից, որ Արցախն էլ մեզ համար է ռազմավարական խորություն ինչ-որ չափով ապահով, թե պետ եւ մենք այդքան մեծ տարածքներ չենք, անգամ եթե Արցախն էլ լիներ, Նախիջևանն էլ լիներ, Քուր Արաքսյան խառնարանն էլ մեր տիրապետման տակ լիներ, միևնույնն է Հայաստանը ռազմավարական խորության առումով մեծ տարածք չէր։ Միջին հեռահարության հրթիռների համար խոցելիություն ապահովող պոլոնեզները հաստատ կարող էին թիրախավորել յուրաքանչյուր վայր Հայաստանի Հանրապետությունում, չի ասած, ճիշտ ասենք, Հայաստանը ապահով վայր չկա։ Չկա, առաջնագիծը մեր երկրում ամենուրեք է, բայց ամեն դեպքում ինչևից է, ինչ ադրբեջանական զորքերը կապանին մոտ գտնվեն, ինչ ջերականում գտնվեն կամ ինչ ասենք ակնայում գտնվին, դա ուրիշ բան է, 150 կիլոմետր մեր ՀԽՍՀ տարածքներից ավելի առաջ։ Այս հանգամանքը նկատի ունենալով Ռուսաստանի Դաշնությունը ցանկացած հարաբերություն առավել եւս հետ խորթային դիրույթներում ռեսուրսի մակարդակով է դիտարկում հարցը, Ուկրաինայի մասով, Մերձբալթյան երկրների մասով, Կենտրոնական Ասիական երկրների մասով, եւ դա բնական է Ռուսաստանի տեսակետից։ Այսինքն ֆորպոստներ, որոնք բուֆերային տարածքներ ապահովում այլոց համեմատ։ Ընդ որում, եթե կհիշեք, Ադրբեջանում կար ռադիոլոկացիոն կայան Գաբալայի, որը ընդգրկում էր ամբողջ մերձավոր արևելքը։ Խորհրդային միության ժամանակ մերձավոր արևելյան տիրույթն էլ էր նրանց համար ռազմավարական նշանակության, Եվրոպայի կեսն էլ հետը։ Բեռլինի պատով, Լեհաստանով, Չեխոսլովակիայով, Բալկանյան հատվածով, այդ Յուգոսլավիա հարավսլավական պետությունների հատվածով նրանց ռազմավարական խորությունը այդքան մեծ էր։ Դե հյուսիսում ամբողջ հյուսիսային բևեռը վերցրած, արևելքում միջև ընդ որում Ալյասկա, այնտեղ մեջտեղից գնում է։ Այդ ամբողջությամբ խորհրդային միության անվտանգային տիրույթն էր համարվում, գրեթե ընդգրկում էր ամբողջ արևելյան կիսագունդը։ Բայց քանի որ Ռուսաստանի Դաշնությունը ինքնին այդ պոտենցիալը չունի խորհրդային միության հավակնությունների համար, գնալով այդ ազդեցության գոտին նվազել է։ Հիմա ցավոտ է տանում ավելի նվազելու պրոցեսը եւ որովհետեւ արդեն քի ներկայություն դիտարկում են այդ համատեքստը։ Արդեն նվազում է նախքին ԽՍՀՄ տիրույթների համատեքստում, եւ սա իր համար ցավալի է նախքին ԽՍՀՄ տիրույթների սահմաններում։ Այն շուշտ աներկբավորեն Ռուսաստանի Դաշնությունը փորձելու է Հայաստանի Հանրապետության նկատմամբ բռնաճնշումների միջոցով հռետորաբանություն կիրառել։ Ինչու՞։ Սա շատ պարզ է, քանի որ նա ունի լծակներ մեր նկատմամբ։ Նա ունի մեզ վրա ճնշելու գործուն մեխանիզմներ։ Երբ Ռուսաստանը մոտեցում կփոխի Հայաստանի նկատմամբ զուտ մեթոդաբանության առումով, երբ որ զրկվի այդ գործիքներից։ Հիմա եթե ենթադրենք, մեզ պետք է մեխը Չագուչի միջոցով մտցնենք փայտի մեջ, չագուչ չունենք, բայց այդ խնդիրը պետք է անենք, չէ՞։ Եթե չագուչ չունենք, մենք մեր ձեռքով չենք կարող դա անենք, նշանակում անուղակի մեթոդներ պետք է որոնենք, գտնենք, չէ՞։ Հայաստանի Հանրապետությունը եւ առհասարակ Կովկասյան լեռնաշղթայից հարավընկած տիրույթները, նրանք միշտ են գնահատելու իբրև բուֆերային գոտի իրենց համար, բայց մեթոդաբանությունը կարող է փոխվել, եթե մենք նրանց զինաթափենք գործիքների առումով։ Իսկ ինչպիսի գործիքներ ունեն Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետությանը ճնշելու համար։ Դա ռազմաքաղաքական դաշինքն է, տնտեսական դաշինքն է, երկկողմ ձևաչափով բազմաթիվ պայմանագրային բազան է, զինված ուժերի ներգրավվածություն, ներկայացվածությունն է Հայաստանի Հանրապետությունում եւ տարբեր տեսակի մանր սատելիտներ, դեսպանատանկից, ֆոնդեր, Մոսկվայի տուն, հյուպատոսարաններ եւ այլն եւ այլն։ Նաեւ քաղաքական դաշտում չունի։ Հիմա պատկերացրեք, եթե մենք դա հանում ենք արանքից։ Այդ բացած գործիքակազմը, որ իր առաջ չկա սեղանի վրա, ոչինչ չկա։ Բայց նշանակությունը մնացել է հինը, չէ՞։ Ինչ պետք է անի Ռուսաստանը։ Պետք է փոխի մոտեցումներ։ Իսկ մոտեցումները շատ ավելի բարի դրացիական կլինեն մեր նկատմամբ, քան այս իրողությունները։ Դա նշանակում է, որ նմատի բիրտ թշնամական մեթոդներից, որը որ եթե ցերսոսի սանդղակով ես քանիցս կրկնել եմ, մինուսի շեմը հատած է։ Պետք է մոտեցնենք 0-ի, որ 0-ից հետո դրական նիշերը սկսենք գրանցել։ Պարոն Սիմոնյան, նույնիսկ եթե իրենք դիտարկում են որպես մեզ ռազմավարական խորք, այսինքն ֆորպոստ, որը առաջին զոհաբերման ենթարկա տարածքն է, բուն կայսրության տարածքը պահպանելու նպատակադրմամբ, նրանք պետք է ունենան որոշակի պարտավորություններ, նույն այդ խորքը պահպանելու։ Ֆորպոստի նկատմամբ ոչ, չունեն։ Ռազմական հարձակումներ, օկուպացիաներ, Արցախի հանձնում, այո, չունեն։ Սա մանրադրամ է իրենց համար, ընդ որում նրանք Ադրբեջանի եւ Հայաստանին հավասար հարթության վրա դիտարկում են որպես բան, ընդհանուր
գոտի ֆիզիկա աշխարհագրական հատվածի մաս էական չի բայց ես թե չունեն ամեն դեպքում մեր մոտ պետք է որ գործի ապրելու ձգտումը եւ այո եւ սև սատանայցը լինի պետք է զենք գնել հարգելի ռոբերտ բայց ես ինչ եմ ասում մեր նշանակությունը կպահպանվի այդ դա չեն անցալում էլի որ անցալում են մենք սխալ տնային աշխատանք ենք անում մեր ամբողջ գլխացավանքը ներսում իրականացող գործողություններն են Մա Ռուսաստանի Դաշնության համար մենք այդ նշանակությունը ունենալու ենք, բայց երբ նա կդաթարի մեզ որպես forpost դիտարկելուց, այլ որպես դիտարկելու, կսկսի դիտարկել որպես կարևորագույն աշխարհագրություն, նույն կարևորությամբ, բայց ոչ forpost, երբ որ լծակները զրկում ես, ձերքից վերցնում ես դա, քո կարևորությունը շարունակում է նրա համար մնալ, մեթոդաբանությունն է փոխվում, արդեն էլ ոչ թե forpost ես, դառնում ես գործընկեր, գործընկերոջ հետ ուրիշ ձև են խոսում։ Շահերի համադրման մասին։ Այո, հիմա մենք ինչ ենք անընդհատ ասում դրդում իշխանություններին, որ գնացեք համապատասխան քայլերի, որ զինաթափենք Ռուսաստանին, որ Ռուսաստանը սկսի վերարժևորել Հայաստանի նկատմամբ իր վերաբերմունքն ու մոտեցումները, ռազմավարական մոտեցումները։ Եվ ինչ ենք ասում Հայաստանին գնալ կոնկրետ պրոակտիվ քաղաքականության իրականացման ճանապարհով, որ արևմուտքի աշխինել Հայաստանը կարևորենք, Ադրբեջանի նշանակությունը նվազեցնենք։ Հիմա այստեղ պատասխանատվության հետ դառնալով պարոնայք արդյոք դուք ձեզ հարց տվեք ձեր անգործությամբ եւ հապաղելով չեք տապալում Հայաստանի Հանրապետության ռազմաքաղաքական շահերը եւ վնաս չեք հասցնում մեր հայրենիքին Հայաստանի իշխանությունը եւ ձեր տարբերությունը այսպես գաղափարական ես որ կողքից հետեվելով այն է որ նրանք կարեւորում են ընթացքը այսինքն այն իմաստով որ եկեք որոշակի ժամանակի մեջ դա բաշխենք, հա։ Կարևորը արդյունքն է, ոչ թե ընթացքը։ Այդ դուք միանգամից արդյունքի վրա եք։ Կարևորը արդյունքն է, ցանկացած աշխատանքի մեջ։ Դուք կատարում եք աշխատանք վճարովի։ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ձեզ փող է տալիս, որ դուք պաշտպանում եք։ Բայց նա ասում է, այդ հարվածների ուժգնությունը ռուսական կողմից այնքան մեծ կարող է լինել, որ մենք չդիմանանք։ Հարգելի պարոնայք, հարված եղել է։ Հարվածը եղել է 2020 թվականին Լեռնային Ղարաբաղի նկատմամբ հարձակումը, նրանք հարվածեցին Հայաստանի Հանրապետությանը։ Դուք շատ լավ գիտեիք, որ ինչ տեղի ունեցավ։ Դեկտեմբերին հարձակվեցին կառավարական շենքերի վրա։ Ուզում էին գրավեին իշխանությունը։ Չստացվեց։ Լավա գոնե այնքան տրամաբանական միտք ունեցած գնացի կարտահերթի 21-ին ժողովրդը վերահաստատեց, դա ձեզ փրկեց։ Դուք պարտական եք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, էլ մի մոռացեք։ Քաղաքացին ձեզ փրկեց։ Լինչի դատաստանից։ Հիմա այդ պարտավորություններից ելնելով դուք պետք է ռացիոնալ տրամաբանական քայլերի գնաք Ռուսաստանը, եթե ունենար ավելի ուժեղ հարված հասցնելու հնարավորություն, արդեն առած կլիներ դա։ Որտեվ նախ Ռուսաստանը, ընդ որում ես ասեմ, ներկայիս ռազմաքաղական ղեկավարության համար շատ հույժ կարևոր է այլընտրանքային ներքաղաքական դաշտում այլընտրանքային ուժերի կայացումը։ Հույժ կարևոր է։ Հույժ կարևոր։ Սա իրենց համար անվտանգային բաղադրիչ ունի։ Դրսի դերակատարները կհասկանան, որ եթե իրենց արանքից վերացնում ենք, ավելի ռադիկալ մոտեցումներով մարդիկ կարող ական։ Իրանք լավը չենք սիրում իրենց ատում ենք, բայց ավել լավա իրենք հլկանխատեսելի ու կառավարել են ինչ-որ չափով կան, փոփոխություններ որ լինի, բիրտ ուժով վերացնելու հանգամանք արանքից դուրս կգա։ Բայց այսօր խորհրդանի երկրորդ եւ երրորդ ուժերը Ձեր գաղափարախոսության հակապատկերն են իրականում։ Որովհետև ներկայիս խորհրդարանը չի պատասխանում Հայաստանի Հանրապետության ներկայիս կարիքներին։ Ներպետական եւ արտաքին քաղաքական համատեքստում չի պատասխան, դրա կոլաբորացիոնիստական ուժեր են եւ դրանք ներկայիս իշխանությունների թերությունն են։ Ներկայիս իշխանություններն են պահել միջև այսօր, որ ասում ենք լուստրացիա, լուստրացիա դա գեղեցիկ բառ չի, որ մենք անդադար կրկնում ենք քննադատելու համար։ Դա գործողությունների շարք է, որը կձերբազատեր Հայաստանին, Հայաստանը նմանատիպ դերակատարների ակտիվություն ունենալուց։ Սա շատ կարևորագույն հանգամանք է, մարդիկ չեն կարողանում շախմատային քայլերով մի քանի քայլ առաջ նայեն։ Դասավորվածքը հասկանան, ալտերնատիվաները անվտանգային համատեքստ են նաև տալիս։ Եվ այդ ալտերնատիվաների համատեքստում նրանք կարող են հենման կետեր ունենալ վճռական քայլեր իրագործելու համար, բայց ոչ միայն պատրաստ են վճռական քայլեր իրագործեն, այլ նաև ոչ է պատրաստ են քաղաքական բազմազանություն տեսնել, գնացել են արդեն բռնապետական որոշակի տարեր ենթադրելու համատեքստերի զարգացման ուղղությամբ։ Սա շատ վտանգավոր է։ Ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար, այլ նաև անձնապես նրանց համար։ Դուք ինչու որոշեցիք քաղաքականությամբ զբաղվել։ Որտեվ չեմ հավատում ներկայիս իշխանություններին այլևս եւ չեմ տեսնում մեկ ուժ կամ կոալիցիա, որին կարելի է վստահել։
որովհետև այն հավակնությունները, որոնք որ տացում էին որոշ ուժերի եւ որոշ հավանական կոալիցիաների նկատմամբ հուսախապ հալեցին, դարձան բեք վոկալ, դարձան սպասարկող ուժ, ծառա ուժ, այդպիսի ուժերին ոչ կարելի է գնալ հավատալ ու սպասարկել, եթե չես հավատում գործող ուժին։ Գործող ուժը ինձ մոտ հավատի կապիտալը իսպար ոչնչացնում է, նրանք խոսելուց են կոն ոչ մի քայլ չեն անում։ Եվ սա ստիպում է, որպեսզի մենք մտնենք ակտիվ քաղաքականություն եւ կարողանանք մեր համախոհներով ձևավորենք այլ ընտրանք, ալտերնատիվա։ Սա շատ կարեւոր հանգամանք է։ Շատ լավ, պարոն Սիմոնյան, մի կարևոր տեղեկություն եկավ, մենք անպայման ներքաղաքական կոնտեքստին էլի կանդրադառնանք, տեսեք, վերջերս քննարկվում էր Եվրամիության հարցով հանրաքվե անցկացնել չանցկացնելու հարցը։ Եվ մենք վերջնարդյունքը չլսեցինք, ի վերջո կառավարող ուժը ինչ է մտածում, բայց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Լատվիա այցի ընթացքում հայտարարել է, որ Հայաստանի հասարակությունը Եվրամիության մաս լինելու որոշում ունի, նրա կարծիքով առաջիկայում այդ հարցով հանրաքվե կանցկացվի եւ ժողովուրդը կասի, այո, սա ես ուղիղ մեջբերում եմ։ Սա, գիտեմ, ձեզ համար էլ է անակնկալ հայտարարություն, որովհետև ոչինչ չէր հուշում, որ Հայաստանի արժանախագահ նման բան կասի։ Սա համարենք քաղաքական որոշում արդեն, թե գուցե քաղաքական որոշում։ Ինչու, ինչու եթե սա արդեն քաղաքական որոշում է, ինչու գնալ այդ քայլի։ Ես օրինակ այդ քայլը արկածը խնդիր եմ համարում, հիմա կհիմնավորեմ ինչու։ Նախ սկսենք այնտեղից, որ եթե հանկարծ այդ հայտարարությունից հետո հանրաքվե չարեցին, 2-3 էլ նման հայտարարություն կանեն, հետո նրանց կհամարեն անմեղսունակ ամբողջ աշխարհում, զարգացած երկրներում կասեն, հա դե ասում են։ Հիմա մարդիկ են, որոնք հոգեբանական ստրեսի մեջ են եւ երերում բնավորություն ունեն, ասում են, ասելու բանի տեղ չեն դնի, գործերին են նայելու, ասելեք, ուրեմն պետք է անեք, եթե պետք է անեք, ուրեմն ամբողջ ազգին պետք է աշխատենք, որ գնան այդ հանրաքվեին եւ կողմ քվիարկեն, բայց սա ավանտյուրիստական մոտեցում էր, ես ի սկզբանե դեմ էի, ինչու եմ ես դեմ այս հանրաքվեին, որտեվ նախ առաջին հերթին ռազմավարական շրջադարձը պատերազմական կամ նախապատերազմական իրողություններում կամ յետ պատերազմական իրողություններում, եթե դուք հարցը գլորում եք քաղաքացիական հասարակության վրա, դուք թիրախավորում եք վերնախավը իշխանություններին, որովհետև ամբողջ ռազմավարական մտածելակերպը, think tank կենտրոնները, հնարավորությունները, անալիզի մեթոդները իշխանության ձեռքերում է, ոչ թե ժողովրդի։ Իշխանությունները հաշվարկելով ներկա իրողությունները, ռիսկերը, կարիքները, հետագա փոփոխությունները, նախապատրաստական աշխատանքներ պետք է տանի սեփական ազգաբնակչությանը պատրաստելու համար եւ այդ վճիռը կայացնի վերին օղակներում, ոչ թե բարձի քաղաքացիական հասարակության վրա։ Հիմա հարցի երկրորդ մասը, որն ամենավտանգավորն է։ Ենթադրենք առաջին մասով ոչ կամային եք, վախենում եք հետագա հանգամանքներից, հետո որ ժողովուրդը ձեզ պատին հենելու ընթացքում ասեք, դե դուք որոշեցիք, մենք չենք ուզում։ Ենթադրենք առաջին մասով սա է։ Իսկ երկրորդ մասով դուք երաշխիք ունեք, որ բարձր մասնակցայնություն է գրանցվելու։ Երևանի քաղաքապետարանի ընտրությունները ձեզ փաստ չէր, որ մարդիկ հիասթափված են, չեն ուզում մասնակցել այդպիսի բաների։ Ենթադրենք ընտրական իրավունք ունեցողների 10%-ը մասնակցեց այդ հանրաքվեին, որից 7%-ը հատուկ ուղղորդված, որոնք դեմ քվեարկեցին։ Կանգնելու եք ասեք, որ ժողովրդը չի ուզում, բայց ընտրական իրավունքների 7%-ն է դեմ քվեարկել, նրա որոշումն է անցնում։ Դա իհարկե ռիսկ է, բայց չեք կարծում, որ մեր հասարակությունը իրապես համոզվել է, որ այն վեկտորը, որին ապավինել էր 30 տարի Հայաստանի Հանրապետությունը, այս աղետների հիմնասյուներից է եւ պետք է փոխել։ Հասարակությունը համոզվել է։ Չեն մասնակցի, մարդը իրանելիքը չի տեսնում։ Ո՞նց է եւ չէ, չգիտեմ, այ դա չգիտեմ, դա ինձ համար վտանգավոր է։ Կարող է մարդը ներքին համոզմունք ունենա, բայց չգնա, հոգնելա։ Ես գնան հատուկ նրանք, ովքեր որ ուղղորդված են։ Այսինքն կարիք չեք տեսնում հարակվե միանգամից վտանգավոր է, ոչ թե կարիք չեմ տեսնում, այլ վտանգավոր եւ ռիսկային է, սա արկածախնդիր քաղաքականություն է, նույն կերպ որքան որ տավուշում դեմարկացիան եւ դելիմիտացիան։ Անդհատ ասում ենք, մեզ հեգնում եք, բանի տեղ չեք դնում, հիմա արտաքին գործոց նախարարի մակարդակով ասում են Ադրբեջանը նախապատրաստում է պատերազմի։ Հիմա մեկը լինի ասիայի խելոքներ, որ Ադրբեջանը միևնույնն է պատրաստվելու էր պատերազմի, ինչի ռազմաճակատը փշրեցիք։ Պատասխան տալու եք ռազմաճակատը փշրելու համար։ Եթե Ադրբեջանը միևնույնն է հարցակվելու էր։ Պարոն Սիմոնյան, կարծում եմ կհամաձայնվեք, որ ապրում ենք մեծ փոփոխություններ դարաշրջանում եւ այսօրվա տեղի ունեցող իրողությունները
ճամբարավորումները այդ բառից չխուսափենք, կարող են նաև առաջկա տասնամյակների համար նոր ստատուս քվոյի հիմք հանդիսանալ միջազգային հարաբերություններում Ռուսաստանի Դաշնություն, որը լուսանցքային երբեմն նաև տարբեր միջազգային կազմակերպությունների կողմից ահաբեկչական պետություն է որակվում, այսինքն փաստացի մենք գործ ունենք նման, հա, պետության հետ, նման պետության հետ, որը 100 հազարավոր կյանքեր զոհում է եւ մի ռոպե անգամ չեն մտածում։ Այո, եւ մենք տեսնում ենք նաեւ, գիտեք, երբ որ մենք ունենք կենսաբանական գույցան խնդիր, հաստատ երբ որ զենք է գնում Ֆրանսիայից, նույն այդ Ռուսաստանը եւ նրա դաշնակից Ադրբեջանը ինչպիսի կատաղի հարցակում են գործում, մեղադրելով Ֆրանսիային արևմուտքին, որ ռեգիոն պատերազմ է գերում։ Սա այս իրավիճակը եւ հնարավոր վտանգները կարող են որոշ ուժերի հիմք տալ պնդելու, որ եկեք չբարկացնենք, հա, այսինքն չբարկացնեն, այդպիսի ուժերը իրավունք չունեն երկիր ղեկավարելով։ Այ այ ինչպես բարկացունից գործողություններ անել, աներք բաուրեն։ Գործողություններ հարգելիներս, եթե գործողություններ չեք անում, դուք վտանգում եք երկրորդ հայոց ցեղասպանության ընթարա չեք գնում, Շահան Նաթալիի ասացի նման ինքնական մորթվելու մղումով։ Ինչ է նշանակում չբարկացնենք։ Բարկացնում եք ներքին քաղաքական իրողություններում մարդկանց ձեր այդ մտածումը կրավորական։ Բայց ինչ է նշանակում չբարկացնենք։ Դուք արդեն եթե մտովի պարտվել եք, պարկեշտություն ունեցեք, հեռացեք։ Եթե մտովի պարտվել եք արդեն, եթե ոչ, ապա Հրաչյա Արզումանյանի եւ մյուսների քաշած մտածումը համապարփակ անվտանգության տեմպ տվեք, զարգացրեք։ Ֆրունզեի ակադեմիա ավարտածներին ուղարկեք տներով։ Հայաստանի Հանրապետությունը երկիր է, որտեղ 200-ից ավել գեներալ է ծնել։ Միացյալ Նահանգները այդքան գեներալ ունի։ Ուղարկեք տներով, կառուցվածքային փոփոխությունները իրականացրեք։ Ֆրանսիայի հետ ռազմաքաղաքական հարաբերությունները խորացրեք։ Մոբ ռեզերվի հայեցակարգը ուրա։ Չկա։ Միչև հիմա վայենկոմատների մակարդակով են այդ հարցը լուծում։ Տարածքային կառավարման համակարգով պետք է այդ հարցը լուծվեր։ Կենտրոնական զինկոմիսարիատները պետք է կցորտներ ունենային թիմերին, թիմերի միջոցով գույքակրեին ամբողջ պետական համակարգը, ոչ միայն մոբ ռեզերվի համատեքստում մասնագիտություններով։ Հստակ, ոթե մարդը ավարտել է դասակի հրամանատար, բայց դարրել է ռազմավարական օղակի վելուցաբան կամ ասենք հետազոտող, բայց ինքը մոբ ռեզերվում մնացել է ընդ։ Դուք կառավարման համակարգ չունեք պահեստազորի իրականացման, ոչ միայն, այլ նաև տնտեսության պաշտպանական եւ ռազմական ռելսերի վրա տեղափոխելու հարցերում։ Դուք չեք գույքագրել, քանի ամենագնաց կա, ինչպիսի վիճակում է տեղզնման մեթոդով։ Չեք գույքագրել, ինչքան գյուղ նշանակության տեխնիկա կա։ Պատերազմի ժամանակ ընկած GCB էինք մանգալից, որ դիրքերը կահավոր էինք։ Չէին բերում։ Մարդկար մոտորներ քանդում, որ չբերին։ Չենք կարողանում գտնել, լծակներ չեք տվել, որ կարողանաք կառավարել ամբողջ տարածքային կառավարման հնարավորությունները, տարածքային պաշտպանական ուժեր չեք գեներացրել, զենքի օրենքը միջև հիմա կախված է։ Սահմանակ գոտու սպառազինման հարցը չեք լուծել, մարդկանց հետ աշխատանք չեք տարել, ու դուք մտածում եք դրանով դուք որոշել եք չբարկացնեք, դրանով դուք դարձել եք համեղ պատառ գայլի առաջ։ Ես ավելի շատ իհարկե դա հետաքրքիր էր ձեր այդ թվարկումները անելիք աշխատանքի կամ չարված աշխատանքի, ես ավելի շատ նկատի ունեի արտաքին քաղաքական որոշումների կայացման համատեքստում։ Դե դա շատ եք ասում, հատկապես եթե պարլամենտի նախագահը խոսում է հարակվեց եւ այո կասեմ, սա ըստ էության իրենց է պարտավորեցնում։ Կարող են այս խոսքից հրաժարվել, եթե հրաժարվեցին անմեղ սունակի պիտակը վաստակում են, վերջ։ Արևմուտքում եթե ինչ-որ մեկին ասեցին, սա անմեղ սունակ է, այլևս ձեռքը չեն սեղմի, ով ուզում է լինի, երկրի ղեկավար լինի, կայսր լինի, պիտակը գնաց, որ անմեղ սունակա, ձեռքը չեն սեղմի, ասել եք տիանեք ուրեմն։ Պարոն Սիմարյան, առաջիկա տրենդերը քաղաքական միջազգային ինչպիսին է լինելու, այս գիտեք ինչն է հետաքրքիր, շատ հաճախ ինչ է նշանակում լինել արևմուտքի դաշնակիցը կամ գործընկեր։ Կխնդրեմ սա բացատրեք, որովհետև մեզ մոտ երբ որ որոշ ուժերի է մնում այդ բացատրության առաքելությունը,
ասում են դե մենակ նաց խնդրի Ռուսաստանն է այդտեղ հերացնելն է մեզ ֆորպոս դարձնելը Իրանի եւ Ռուսաստանի դեմ եւ այլ մենք չենք երկում որ Ռուսաստանին հերացնելն է ազ նպատակն է իսկ արդյոք դա Հայաստանի շահերի մեջ չի մտնում եկեք այդ հարցը մեզ տանք հա նկատի ունեմ ներկա աշխարհում եւ առաջիկա զարգացումներ համատեքստում դա ինչ կարող է նշանակել Հայաստանի համար շատ կարևորագույն հարց եք բարձրացնում ոնդ որում ես ինչ կուզենամ սրա համատեքստում ասել մեզանում առհասարակ մեդիատիրույթում եւ փորձագիտական հանրույթում շատ կեղծիկ պարունակող եզերկա շրջանառվող ինչ որ մի ուժի անուն են տալիս համաշխարհային բևեռի եւ դրա մեդ ռուսա մեդ արևմտա մեդ չինա մեդ սա ծայրագավառին բնորոշ խոսույթ է ծայրագավառին բնորոշ խոսույթ է, այսինքն մի սուբյեկտ, որը օբյեկտի կարգավիճակում էր թոթափել է լույսը, նոր տեր է փնտրում։ Կցորդ պետք է լինի։ Նոր տեր է փնտրում։ Միջազգային հարաբերություններում այդպիսի բան չկա։ Ինքնիշխան ժողովուրդներ, որոնք սեփական քաղաքական ինստիտուտներ են կայացնում, ինչ որ մի բանա մեդ չեն լինում։ Ունենում են ռազմաքաղաքական շահեր։ Եվ համապատասխան այդ ռազմաքաղաքական շահերի վաստակում են կարճաժամկետ, միջնաժամկետ եւ ռազմավարական դաշնակիցներ։ Եվ նկատի ունենալով իրենց սեփական ազգային շահերը, ունենում են ինքնաբերաբար հակառակորդներ, ոչ բարեկամ երկրներ եւ թշնամիներ։ Այս բառերը պատահական չեմ ասում, սրանք գրադացիաներ են։ Դարավոր թշնամի, թշնամի, ոչ բարեկամական երկիր, նեյտրալ պետություն, բալիդրացիական պետություն, բարեկամական պետություն, դաշնակից պետություն, միջնաժամկետ կտրվածքով եւ ռազմավարական դաշնակից պետություն, ասես սանդղակ է։ Անհնարին է այդ պետության հետ առանց աստիճանակարգը հատելու այդպես կամաս-կամաս հարաբերություններ լավացնես կամ ընկնի հարաբերությունները։ Հայաստանի Հանրապետությունը ուսումնասիրելով աշխարհակաղակական եւ ռեգիոնալ կոնյուկտուրան եւ մեր գլխին պատուհասած բոլոր հիմնախնդիրները վերջին տարիների ընթացքում սկսած 1994 թվականից ուղղակի մենք քանի որ ռետրոսպեկտիվ անալիզի հնարավորություն չունենք եւ զարգացած քաղաքագիտական միտք չունենք մենք այն ժամանակ էլ չհասկացանք եւ չֆիքսեցինք որ 94 թվականի ստատուս քվոյով մեզ տարան նստացրեցին բանակցային գործընթացում որ մեր պատերազմի հաղթանակը դեվալվացիայի արժեզրկման ենթարկեն սա արժեզրկման համար առաջին քայլն էր այդտեղից սկսած արդեն պետք է Լևոն Տեր-Պետրոսյանը հասկանար որ շրջաբերաբար պետք է խորացնի հարաբերությունները այլ դերակատարների հետ էլ դիվերսիֆիկացիայի համատեքստում որտեղ Ռուսաստանը այն ներուժը չուներ որ Հայաստանին ստիպեր միջև 99 թվական այդ ներուժը չի ունեցել հավասար արժեք Ռուսաստանը որ մեզ ստիպեր մենք ունեինք հնարավորություն դիվերսիֆիկացնելու ու բայց ինչ արեցին, վերեցին ռազմաբազա տեղակայեցին, հետո տարիներ հետո էլ մի հատ զորաջոկատ հատկացրեցին, որ վերահսկի, որ ռազմաբազան իր ֆունկցիաները ճիշտ կատարի, չփոխի իր խնդրադրումը Հայաստանի Հանրապետությունում։ Ես ինչ որ ասում եմ, փայլուն գիտեն, է, վերնախավում նստածները։ Պաշտպանություն, որը չարտեց, խորացեցին, խորացեցին 30-ից ավել պայմանագրեր, հետո Ռոբերտ Քոչարյանը եկավ Գույք պարտքի դիմաց ամբողջ Հայաստանը փաթեթավորեց, վրանը բանտիկ դրեց նվիրեց Ռուսաստանին։ Սերժ Սարգսյանը եկավ չկարողացավ գոնե ներքաղաքական իրավիճակում այլընտրանքներ զարգացնի, իրենց հետո Նիկոլ Փաշինյանին հասավ ամեն ինչ։ Ու տեսնում եք դրա իրավիճակը։ Չկարողացավ բոլոր տեսակի ինդիմատիրներին, ում սպառնացին, քշեցին, ում կարացան առան, ում կարացան ոչնչացրեցին։ Ով էլ մնաց, բանի պետք չէր։ Ու դա ցույց է տալիս իրավիճակը, որ բանի պետք չէր։ Սերժ Սարգսյանը գնաց Նիկոլ Փաշինյանը եկավ երկու տարվա մեջ փոխանակ լուստրացիան աներ բանակը թոթափեր այդ իրավիճակներից կարողանալ համաշխարհային օրակարգերում տեղավորվեր նորմալ ռազմավարություն փոխեր հետաձգեր ամենի ինչ իրողություններում դա էլ չկարողացավ անել պատերազմի ժամանակ էլ մենք կարող էինք ձգել գոնե ռազմական գործողությունները եթե ձգենք միջև փետրվար իրավիճակը այսպես չէր լինի այդպես չէր լինի ես հիշում եմ որ նոեմբերի միջև նոեմբերի 9-ը Իլհամ Ալիևը սկսել էր բողոքել։ Ասում էր, որ հայերը որտեղից այսքան սպառազինություն, ինչ որ մեկը մեր թիկունքում նրանց այսքան հրետանի ա տալիս։ Նոեմբերի 9-ին Իլհամ Ալիևը համաձայնվեց գնալ նստել Մոսկվա, որտեղ պոտենցիալը 70%-ով սպառվել էր Ադրբեջանի։ Նիկոլ Փաշինյանը մի քիչ էլ երկարացներ, ասես չէր լինելու։ Առավել ևս փետրվարին, որ Բայդենը արդեն եկել էր,
sense չէր լինելու իրավիճակը։ Այդ պատերազմական իրողություններում, որ մի քանի կոլաբորացիոնիստների դավաճանների եւ պետությունը վտանգների վրա առաջ ներքաշողներին չկարողացան սանձել, կարելի էր գնտանել մի երկու ամսով ենթադրենք նստացնել մեկուսարանում, որ չկարողանան իրենց պայթեցնող գործողությունները անեն։ Միջև որ իրավիճակը կհանդարտվեր, նորից էլի դուրս կգային, արդեն ուշ կլներ, ոչինչ չէին կարող անել խափանիչ գործունեություն ծավալելու համար։ Հետ պատերազմական իրողություններում հասկանում եմ, 21 թվականին ոչինչ չէին կարող անել, համարյա Հայաստանը կորցնելու շեմին էինք կանգնած։ Մի ձև պետք է մանևրեին, մանևրեցին։ Երևի թե Նիկոլ Փաշինյանի կառավարման ամբողջ տարիների ընթացքում 21 թվականն է, որ կարող ենք ասել փառք Աստծո, որ կարացավ մի ձև մանևրի։ 22 թվականի սեպտեմբերից անընդունելի է ինձ համար, որ նրանք չսկսեցին արդեն պրոակտիվ քաղաքականություն իրականացնել, առավել ևս Նենսի Փելոսեի այցով պայմանավորված։ Մենք կարող ենք կասեցնել Բերձորի Միջանցքի շրջափակումը, կարող ենք կասեցնել Արցախի հայաթափումը։ Արայք Հարությունյանը կարողանում հասցնենք Փարիզ, բայց Երևանում ինստրուկտաժ չենք կարողանում անենք, որ գնա Փարիզում ճիշտ իրան պահի։ Ռուսների համար մանդատ։ Գնա ռուսների համար բան էր ուզում, մանդատ էր ուզում միջազգային, բայց դա խայտառակություն, չի՞։ Որ հետո էլ Ռուսաստանի Դաշնությունը պատմության համար ասի, որ մենք օկուպանտ չենք եղել, ՄԱԿ-ի կողմից ամրագրված բան ենք եղել, խաղապահ ենք եղել։ Իսկ հիմա նրանք չեն կարողանալու իրենց մաքրեն, իրենք օկուպացիոն ուժեր են եղել, որ Արցախը եկան հայաթափեցին։ Օկուպացիոն ուժեր։ Եվ իրենց հավատարիմ քաղաքական գործիչներին էլ ուղարկեցին Բաքու, որտեւ նրանք այդպես բյուզանդական սառնասրտությամբ են միշտ վարվելու Հայաստանի հետ, մենք չենք գիտակցել սա։ Հիմա 24 թվականն է։ Զինված ուժերում կադրային բարեփոխումները սկսել են 24 թվականի ձմռանից։ Բարեբախտաբար լավ կադրերի են բերել սկսել առաջացում, բայց կիսա պրատա, շտաբի պետը հիննա, գեներալներ կան, որ հնուց են մնացել, տապալում են, այդ մարդիկ պատասխան պետք է տան, ինչի՞ ես դու ռազմավարական հետազոտությունների ինչ-որ մի ուղղություն ունեցել, որ իր արդյունավետության ոչ մի օգուտ չի տվել պաշտպանական անվտանգային համակարգին, ռազմական ռազմավարություն չունես, ինչի՞, տեսնենք ինչ լոլոյ է ասում։ Այստեղ Ֆրանսիայի եւ Միացյալ Նահանգների հետ կար պայմանավորվածություն անց մասնակցության վերաբերյալ, ինչ կարող է փոխել այդ, մենք որպես Հայաստանյան Հանրություն կարող ենք հուսալ, որ այդ ռուսական խորհրդային մոդելին վերջ կտրվի եւ արմենյան ստանդարտները մեր զինված ուժերի։ Ռոբերտ ջան, մենք իրավունք չունենք հույսներս դնենք արտաքին դերակատարների վրա, իրավունք չունենք, մենք այդ շռայլությունը միանգամից չունենք։ Բայց եթե մեր գիտելիքը խորթայինի մասին է կամ ռուսական խորթայինի նյութիան մասին է, բայց կամք պետքա լինի, չէ՞, որ դու կադրեր ուղարկես։ Սուրեն Պապիկյանը 23 թվականին էր, եթե չեմ սխալվում, գնաց Միացյալ Նահանգներ այցով, չէ՞, ազգային գվարդիայի Բարսեսյան հրամանատարների հետ հանդիպեց Կանզասի նահանգապետի կողմից, թույլտվությունը ստացավ։ Քանի հոգի մարդ է ուղարկել այնտեղ ՄՕԲ ռեզերվի կառավարման իրողությունները ուսումնասիրելու։ Քանի հոգի է ուղարկել։ Զինված ուժերում քանի հոգի մարդ կա անգլերենի իմացությամբ, որ դուք ուզում եք խորթային միության արժե համակարգից փոկվեք ու mission command-ը բերեք դնեք։ Քանի հոգի կա։ Բանակում սպայական անձնակազմի մեծ մասը պատրաստ չի այդ իրողություններին։ Բանակը կարողացել է outsource-ի միջոցով կամ քաղաքացիականների ներգրավելու մեթոդով այդ հարցը լուծի։ Կարողացել է։ Երկրում միջև այսօր պետական գաղտնիքի մասին օրենքը չկա, մշակված, բաց ունենք պետական գաղտնիքի վերաբերյալ։ Ինչի մասին է խոսքը։ Միջև այսօր մեր լրատվականներում ասում են Երևանում այս շաբաթ քանի երեխա ծնվեց, քանի տղա, քանի աղջիկ։ Չեք հասկանում, որ ռազմավարական նշանակության տեղեկատվություն եք տալիս թշնամուն։ Քանի շրջանավարտ ավարտեց դպրոցները, քանի դիմորդներ կան բուհերում եւ ոլորտներում։ Կարդացեք Washington Plet ստրատեգիչեսկա ռազվետկա, տեսեք ստրատեգիական ռազվետկան ոնց է աշխատում։ Ինչ անուղակի մեթոդներ կան ու եղելություններ կան, որ թշնամու համար հաշվարկային բազա կարող են հանդիսանալ քո վրա ագրեսիա կիրառելու համար։ Ինչքան ամբարտակներ ունես, ինչքան կամուրջներ ունես, որովհետեւ մեկը մտածել է դրա մասին։ Մետրոպոլիտենիտ երկարությունը ինչքան է, քանի ճյուղես ավելացրել, Երևան քաղաքում քանի վերգետնյա անցում կա։ Բաներ եմ ասում, որ մարդկանց ուղեղում չի տեղավորում, դա պաշտպանական ազգային անվտանգային համակարգի հետ ինչ կապ ունի։ Գնացեք մտածեք կամ հարցրեք, կասեմ։ Իսկ ձեր կուսակցության նորամուտը երբ կհայտարարվի քաղաքական դաշտում։ Ամեն ինչ կախված է անուղակի հանգամանքներից։
Եվ իհարկե հնարավորինս արագացնում ենք process-ները, բայց սա մեխանիկական process ես չեմ ուզում անել։ Ես ուզում եմ, որպեսզի սա լինի տրամաբանական եւ բնական մեթոդ։ Այ երբ որ հնարավորինս արագ այդ մեթոդի կիրառմամբ գործ առնվենք, հնարավորինս արագ մուտքը կլինի։ Հանրությանը այլ հայտնի գործիչներ ձեր համախորների շարքերը համալրել են, թե հետո կան անձիկ, բայց քանի որ քննարկումների մեջ են գտնվում, անուններ չենք հրապարակում, ասեմ, որ հանրությանը քաչ հայտնի մարդիկ կան, որոնք որ օժանդակելու պատրաստակամություն արդեն հայտնել են։ Իմ գլխավոր նպատակը, որպեսզի մարդիկ հասկանան, ինչ եմ ես ցանկանում անել, այնինչ որ մենք տեսել ենք, պետք է տեղ չունենա մեր հասարակությունում եւ մեր պետական կառավարման համակարգում։ Իմ գլխավոր նպատակը Հայաստանի Հանրապետությունում արժանավորների իշխանության հաստատումն է, շնորհապետություն։ Իսկ դա միայն կուսակցական կապիտալով անհնարին է։ Ես չեմ պատրաստվում լինել մի ուժ, որը հաղթանակի պարագայում միայն իր սեփական ռեսուրսների վրա է հոգալու։ Բա մյուսները մարդ, որը չի ուզեցել կամ չի ցանկացել քո կուսակցությունը ընդգրկվի, բայց ինքը համախոհ է եւ տեսիլի, վիժնի մակարդակով համընկնում են ձեր մոտեցումները եւ ինքը գեր պրոֆեսիոնալ է, պետքա չաշխատի։ Մենք տեսել ենք դրա հետևանքները, չէ՞, որ երբ որ մենք հույսներս դրել ենք մեզ հավատարին, բայց ոչ պրոֆեսիոնալների վրա, հնարավորություն է պետք տալ։ Երկրորդ կարևորագույն հանգամանքը, որ ես ցանկանալու եմ իրականացնել հաղթանակի պարագայում, դա կառուցվածքային բարեփոխումներն են։ Ներկայիս Հայաստանի Հանրապետության կառավարման համակարգի կառուցվածքը դիսբալանսի մեջ է հավասարակշռիչների եւ հակակշիռների խախտումամբ։ Վառ օրինակ անդադ բերում եմ կրթության, գիտության, սպորտի եւ մշակույթի նախարարությունը, որ խորդանոցի նման ինչ ասես տարել ծրել են ընդեղ։ Նույնիսկ անում ենք դժվարանում հիշել, չէ՞։ Շնորհակալ եմ, պարոն Սիմելյան, կարծում եմ առաջիկա այդ թեմայով երբ որ նորություններ ունենանք կհյուրընկալենք ձեզ։ Սիրով։ Factor TV-ում հյուրընկալել ենք Գուրգեն Սիմոնյան։